Պասը վերջացավ, պանիրը վերադարձավ։ Այսուհետ կարող եք գալ եւ ուտել մեր լավագույն պանիրները։ Չիլին սենց կծու է։ Տոմատ օլիվ, ճաշի պես պանիր, Parmigiano Reggiano, Gorgonzola Picante, Gruyère, Շվեյցարիայի լավագույն պանիրը, խոտաբույսերով Alp Suisse, Brie, Գաուդա թագավորական, որը անցած շաբաթ ճանաչվել է աշխարհի լավագույն պանիրը, абсолютный чемпион։ Լսում եք, 10 տարի է ես խոսում եմ, պատմում եմ, ասում եմ, նոր անցած շաբաթ որոշել են տիտղոս տան լավագույն պանիրը աշխարհի։ Ստեղ դրված է։ Այծը բորբոսով, կարմիր վհուկ, ոչխարի պանիր, տրյուֆելով պանիր, շվեյցարական բորբոսով պանիր, բայց եթե չեք ուզում էս ամեն ինչից օգտվեք, կարող եք այսենց մի հատ պանրային տախտակ գնել, որում կան գրեթե բոլոր պանիրները։ Եկեք մեզ մոտ, էս ամենը տան փորձեք, Tête de Moine-ը դե գիտեք, սենց սիրում որ կտրատվում է։ Ամբողջը առկա է թափ թազա։ Եկեք Սեիչից հերթով ամեն ինչից փորձենք, վերջում մի հատ սրանից վերցրեք, գնացեք։ Շնորհավոր պրծած պասը։